Երկուշաբթի 25 ապրիլին Մերելոցի օրը արավոտյան ժամը 11-ին ապրիլյան նահատակներու ոգեգոչման նվիրված հանդիսավոր միացյալ Սուրբ Պատարագ մատուցվեցավ եւ հոգեհանքստյան արարողություն գդարվեցավ Սրբոց Ղևոնդյանց Մայր Դաջարին մեջ Բրբենք։ Արարողությանց իրենց մասնակցությունը Փերին Հայաստանյայց Արաքելական Եկեղեցվո Հայ Կաթողիկե եւ Հայ Ավետարանական Եկեղեցներու հոգեվորականները։ Սուրբ Պատարագը մատուցանեց եւ սրտի խոսք արդասանեց թեմիս Փարեխնամ առաջնորդը Բարձրաշնոր Դերմուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյան, ապա սրտի խոսք արդասանեցին Հայ Կաթողիկե համայնքի ժողովրդաբեդ Հոգեշնոր Դեր Գրիգոր Վարդաբեդ Շահինյան եւ Հայ Ավետարանական Եկեղեցիներու Միության Հովիվ Վերաբադվելի Հոսեփ Մաթոսյան, որ մեյետք ապրիլյան պատգամը փոխանցեց Քերաշնոր Դեր Հովնան Արքեպիսկոպոս Տերտերյան։ Սուրբ Պատարագի ավարտին Մայր Դաջարի շրջափակին մեջ տեղի ունեցավ հոգեհանքստյան արարողություն նահատակած խաչքարին առջև։ Սիրելի ավադացիաններ, այսօր այս Սուրբ Դաջարին ներս Աստուծո աներևույթ ներկայությամբ, սակայն մեր հոգիներեն ներս զինք ապրելով մասնագից կդառնանք Սուրբ եւ անմահ պատարագին ի հիշատակ առավել քան 1.5 միլիոն մեր նահատակած։ 56-ամյակի արիքով ցեղասպանության այս Սուրբ պատարագը այսօր կմատուցվի եւ վստահ եմ կհիշենք, սիրելի ավետացիաններ, որ այս միացյալ պատարագը նորություն չէ մեր ժողովրդի կյանքին ներս, դարիներ առաջ Քերաշնոր Դեր Բարչեւ Սրբազան Արքեպիսկոպոս Հովսեփյանի հետ միասնապար մենք փոխադարձապահ ապրիլի 24-ի առիթով կազմակերպած էինք միացյալ այս պատարագները Կաթողիկե եւ Ավետարանական մեր համայնքներու ներկայացուցիչներուն հետ։ Ես այսօր առավել եւս հոգեպես խավարարված կսկամ, որ այս տարի Եղերդի 96-ամյակին առիթով այս Սուրբ Պատարագը տեղի ունենա Սրբոց Ղևոնդյանց դաջարին ներս։ Այլ խոսքով, այս դաջարի ուզումենի հետ առաջին անգամ լալով ապրիլի 24-ի մեր նահատակներու հիշատակին Սուրբ Պատարագը կմատուցվի եւ այդ պատարագն այստեղ է եւ Փառք ու Դամաշտուծո, որ պատեհություն ընծայեցնայ մեզի այս Սուրբ եւ անմահ պատարագը մատուցելու ցեղովը ուխտի պատարագ ունենալու։ Այս իմաստով ես կուզեմ շնորհակալություն հայտնել իմ հոգևոր եղբորս Քերաշնոր Տեր Հովնան Սրբազան Արքեպիսկոպոս Տերտերյանին, որուն հետ միասնապար մենք կազմակերպեցինք այս միացյալ Սուրբ Պատարագը, ողջունեմ նաեւ մեր հոգևորական ասպասը Հայ Կաթողիկե եւ Ավետարանական համայնքներու պատասխանատու ներկայացուցիչները ժողովրդապետը եւ Միության Հովիվը եւ ցեզ բոլորը սիրելի հավատացյալներ, որ միասնապար աղոթենք մեր ժողովրդի անմահության, մեր ժողովրդի վերածննդյան եւ մեր ժողովրդի վերանորոգությանի խնդիր, եւ մենք միշտ քայլ առ քայլ միասնապար առաջնորդվենք մեր եկեղեցու եւ մեր ազգի քերակուն շարժման համար միշտ միագամ, միշտ միասիրտ եւ միշտ միախորհրդություն։